Բարև ցեզ, Արեմեդյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Ազատամարտիկներու հերթական խումբը մեկնեց ռազմաճակատ։ Ամերիկայի Միացյալ Նահանգներու գլանդել քաղաքը ջանցավ Արցախի Հանրապետության անկախությունը։ Ներկայիս տեղային նշանակության մարդեր կընթանան ճակատային քիզի որոշողություններ Արցախի պաշտպանության փանակ։ Ադրբեջանի վրա միջազգային ճնշումը պետք է զորացվի և հրախորհրդարանի պատգամավոր։ Իրանը լեռնային Ղարաբաղի հակամարտության մշտական կարգավորման նախագիծ մշակել է։ Քրդերեն լեզվով փաստագրական ֆիլմ նկարահանվել է Հակարի անդեր մնացած եկեղեցիներու մասին։ Արեմեդյան Հայաստանի Մարտին քաղաքի մեջ 1700-ամյա եկեղեցին բաժարկի թրաձեն։ Այսօր Հայաստանի դոսաֆի մոդեն ազատամարտիկներու հերթական խումբը մեկնեց ռազմաճակատ, թիվով 3-րդ խումբն էր, իսկ այսօր գցեվավորվի 4-րդը։ Գամավորականները մեկնեցին հաղթական դրամատրությամբ մեկ օր շուտ հաղթանակած վերադառնալու հավատով։ Ինչպես նախկին ժամանակ բոլորը միապերան գբնթեին, որ հայոց փանագի և հայ զինվորը ի վերջո պետք է կանգնեն քուրքե դիապին։ Ազատամարտիկներուն ճանաբարեց նաև Արեմեդյան Հայաստանի նախագահ Արմենակ Աբրահամյանը, որը ռազմաճակատ մեկնող հայոց մարտիկներուն մաղթեց հաղթական վերադարձ։ Այնուհետև նախագահ Արմենակ Աբրահամյանը հանդիպում ունեցավ Հայաստանի դոսաֆի ղեկավար գեներալ Արգադի Դերթաթևոսյանի հետ։ Հանդիպման ընթացքին քննարկվեցան գամավորական խումբեր ու կազմակերպչական հարցեր և առաջնակի ձինդիրողներ կա իրավիճակը։ Ամերիկայի Միացյալ Նահանգներու գլանդել քաղաքը ջանցավ Արցախի Հանրապետության անկախությունը։ Քաղաքային խորհուրդը անկախության ճանաչման փանացևը ընդունեց միացային հերավար գարկով իրականացվող նիստի ընթացքին։ Արցախի անկախության ճանաչման փանացևը հեղինակաձեր գլանդելի քաղաքապետ Վրե Ժաղաջանյանը։ Փանացևին մեջ կնշվի, որ Արցախի Հանրապետությունը, որը հայտնի է նաև իբրև լեռնային Ղարաբաղ, պատմականորեն հայկական տարածք է, որուն բնակչության մեծամասնությունը մշտապես եղած են հայեր։ Արցախի Հանրապետությունը ազատ ինքնիշխան պետություն է, հիմնված միջազգային իրավունքի սկզբունքներով։ 2020 թվականի սեպտեմբերի 27-ին մինչև այժմ Արցախի և Հայաստանի մեջ հայերու թբրոցները, հիվանդանոցները, եկեղեցիները և դուները հարցակման գենթարգվին Թուրքիո և Ադրբեջանի գոմե, որոնք նպատակ ունին շարունակելու ցեղասպանությունը Սվաձեփանացևին մեջ։ Գիշերվա ընթացքին Արցախ-Ադրբեջանական հագամարդության կոդին պահպանվել է հարաբերական գայուն լարված իրադրություն։ Արցախի պաշտպանության փանագին գահիտնեն, որ երեկոյան հակարագորդը շարունակել է հրետակոծել խաղաղ բնակավայրերը, մասնավորապես Տիրախերեն, Մարդունին, Ասկերանի շրջանի վերին ենթաշրջանի քյուղերը։ Ներկայիս տեղային նշանակության մարդեր կընթանան ճակատային քիզի որոշողություններ։ Պաշտպանության փանագի ստորաբաժանումները կշարունակեն հակարագորդի դիվերսիոն խումբերու ոչնչացման գործողությունները։ Ադրբեջանի 3 կեսօր կասետային սմերջ համակարգային վերագիրի ակտիվ համակարգով հրիտագոծեր Արցախի Մարդունի շրջանի Նենքի քյուղի փնագելի հատվածները, որ դեղաբաստաներ էին շարքմ այլ համայնքներեն ժամանակավորապես տեղահանված քաղաքացիական բազմաթիվ անձեր։ Հարվածի հետևանքով 3-ին վիրավորված է, ինչպես նաև ամբողջությամբ ավիրվել է 1 տուն, դարբեր աստիճանի վնաս հասցված է համայնքի այլ տուներու ու ենթակառուցվածքներուն։ Եվրախորհրդարանի պատգամավոր Լարս Պատրիկ Բերգը կոչ կնե ուժեղացնել միջազգային ճնշումը Ադրբեջանի վրա, քանի որ Լեռնային Ղարաբաղի հակամարտության կոդին առանց այդալ փխրուն հրատարակը կդառնա ավելի ու ավելի փխրուն։ Պատգամավորը նաև շեշտել է իր անհանգստությունը հարավային Կովկասի Անկարայի թերակադարության վերաբերյալ, հղում կատարելով ռազմական և թիվանագիտական աղբյուրներուն։ Բերգը վկայակոչել է Լեռնային Ղարաբաղի հակամարտության մեջ թուրքո միջամտության վերաբերյալ մանրամասները, մեջբերում կատարելով ռուսական Կոմերսանտ Թերթեն։ Հոդվածի համաձայն Անկարան 600 թուրք զինծառայող ուղարկել է զորավարժություններով, որոնք տեղի ունեցել են Ադրբեջանի մեջ հուլիս-օգոստոս ամիսներուն։ Այդ զինվորները այնուհետև մնացել են դեղում աջակցելու ադրբեջանական հարձակմանը։ Եվրախորհրդարանի պատգամավորը շեշտել է, որ Թերթը նկարագրել է նաև հատուկ թեփքեր, երբ ռազմական տեխնիկան և անձնակազմ օդային ճանապարհով Թուրքիային տեղափոխվել են Ադրբեջան։ Իրանի արտգործնախարար Մուհամմադ Ջաֆար Զարիֆը խորհրդարանի ասկային անվտանգության և արտաքին քաղաքականության հանձնաժողովին մասնակցել է Լեռնային Ղարաբաղի շուրջ զարգացումներուն նվիրված քննարկմանը։ Ինչպես կփոխանցի իր նախորձակալությունը նիստի ընթացքին, Զարիֆը հայտարարել է. «Հիմա փոխ արտգործնախարարը կգտնվի արևելյան ադրբատականի մեջ, գայցել է Խոտաֆարին Ինջրամբար, ինչեն ետ կմեկնի Բաքու, Մոսկվա և Երևան»։ Իրանը Լեռնային Ղարաբաղի հակամարտության մշտական կարգավորման համար նախագիծ մշակել է, որ այսօր վաղ կներկայացվի և ետքը Մոսկվայի և Երևանի մեջ ևս կհետևին։ Զարիֆը հավելել է, որ իրենց կան հանգստացնե տարածաշրջանի մեջ Թաքֆիրի ահապեգիչներու և նաև այլ ահապեգիչներու ներկայությունը։ «Այս առնչությամբ մենք հստակսել ենք, որ այդ Իրանի Իսլամական Հանրապետության համար անընդունելի է», ասացե ան։ Քրդերեն լեզվով փաստագրական ֆիլմ կնկարահանվի Հակարիի մեջ քրիստոնյա ազգային փոքրամասնությունները մնացած եկեղեցիներու մասին։ Անարձագանք ջիջ վերնակրված ֆիլմը նվիրված է այս տեղի դասի եկեղեցիներուն։ Աղբյուրի փոխանցումը Հակարի նահանգի գավառներուն մեջ ասորական համայնքի համար նշանակություն ունեցող 150 եկեղեցիներու էական մասը փլվեր է, իսկ կանքուն մնացած 30 եկեղեցիներն ալ գավիրվին քանցակողերու կողմը։
Լրագրող Էմին Սարեի 40 վայրկյան դևողություն ունեցող անարձական ճիչ ֆիլմը նվիրված է թերգանքուն մնացած եկեղեցիներոնույթին։ Ֆիլմի հեղինակ Էմին Սարեն լրատվամիջոցի թղթակիցի հետ զրույցի ժամանակ նշած է, թե հակքարի մեջ շատ նշանավոր պատմական կառույցներ կան և իրեն կցանկանային ուսումնասիրել, սակայն մինչ այդ հնարավորությունները բավարար չէին։ Սարեն ընդգծելով, որ Հակարի մեջ եկեղեցիներ և այլ հոգևոր կառույցներ անդեր մնացել են, հավելեր է. Եկեղեցիներու և վանքերու էական մասը շուտով լիովին կքանթվի։ Անոնք չեն պահպանվիր, հուսով եմ այս ֆիլմի միջոցով հետաքրքրություն կառաջանա սույն շինություններու հանդեպ։ Արևմտյան Հայաստանի Մարտինի Արթուկլու շրջանին մեջ գտնվող 1700-ամյա մոր Յուհանը ասորական եկեղեցվո դերը ծերնամուխ եղեր է շենքը վաճառելու գործին։ Մոր Յուհանը ասորական եկեղեցին, որը մշակույթի և զբոսաշրջության նախարարության կողմէ գրանցված է որպես մշակութային արժեք, փակացած է մուտքեն, երկու առանցին սենյակները և աղոթադեղիները, առկա են նաև 3 հոգևորական ներուքերեսվաններ և 2 առանցին թունելներ։ Ավելի քան 100 տարի եկեղեցին չէ օգտագործված որպես երկրպագության վայր, այն օգտագործվել է որպես ադաղցագործական արհեստանոց։ Եկեղեցին վաճառողը հույս ունի, որ այն կքնե ասորական համայնքի պատկանող մեկը և կվերականգնե քրիստոնեական հավատքը։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք մարաթուկ համույթ տիպի փորան ստեղծագործությունը։ Սարվական ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։